Ia, barev! Այս մեկում կխոսենք Լիլի Մորտոյի նոր տեսահոլովակից. Գնացինք. Լիլինա, Լիլինա, ովա, ովա Լիլինա. Զիլինա, Զիլինա, ովա, ովա Լիլինա. Նախորդում Լիլի, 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 հաջան, հաջան, հաջան. Հաջան, հաջան, հաջան. Բա որ մեր պայծառ քվոր անունը լիներ, ասենք, Հերիքնազ, ո՞նց էին էս սաղ երկերը բռնցնելու, ասենք, ինձ Զիլինա. Յանի ուզում ասի, մեծացել ենք, մեծացրել ենք, բայց հոգով միշտ մանուկ ենք, հա? Ումա իմ օրը գնում եմ լողալու, ահա իմ գաղտնիքը լավ մարմին ունենալու։ Բացվում է օրը գնում եմ լողալու, ահա իմ գաղտնիքը լավ մարմին ունենալու։ Ընկերուհի, ում ես ինչ խափում? Ախր ով չգիտի քո լավ մարմին ունենալու գաղտնիքը, կամ ինչ գաղտնիք? Մի բանը, որ բոլորը գիտեն, դրա ի՞նչն է գաղտնիք։ Առողջա ծնունդս, խմում եմ լիքը ջուր։ Խմում եմ լիքը ջուր։ Ճիշտ ասած, տեսնում ենք, թե որտեղ է հավաքվում այդ ջուրը։ Նենց որ այդ կլիպի խաղի մեջ արխային կարաս անապատի աշխարհն էլ անցնես այդ քո ջրի պաշարներով։ Թարս ուխտի սապատա էլի։ Բայց իրոք Լիլի ջան, շատ ճիշտ ես անում, որ քնելուց առաջ ես երգում մի պուճուր։ Տենց շառունակի, որ մենակ դու լսես մի պուճուրը ու գազանիկը, կամ գազանիկի մի պուճուրը, չեմ հիշում այդտեղ ինչներ մի պուճուր։ Գերքի բարերը նենց շեդևր էր, որ քրոջս երեխու մոտ միացրեցի, հայոց լեզվից հիասթափվեց, այս մի շապատա չինարենի վրա է խորացել։ Արա ինչի՞ է գերմաներեն հաշվում, գերմանական կինոյից է, հա, պերսոնաժը։ Ես այն դեպքերից հա, որ կլիպը պիտի ձենը անջատած նայես, որ շատ չհիասթափվես։ Աղջիկներ կան, չէ՞, որ նայում ես մեջ չնաշխարիկ, բայց մի բառ խոսում ա, արդեն հասկանում ես, որ մի տեսակ խոսալը իրանցը չի, էլի։ Հիմա ասածս ի՞նչ ա, Լիլի ջան, Ազիզ ջան, արի դու մենակ փողը տուր, թող կլիպ նկարեն, մի տեսակ երկելը քոնը չի, էլի։ Լիմենյա, լավ, լավ, կլիպի մասին ոչինչ չեմ ասի, քանի որ աշխատել են թոփ մասնագետներ, նենց լավ էին աշխատել, երևի ոչ միայն քթիցած ու խելել։ Աշխատած էր նաև տեսահոլովակի դեկորային ռեկվիզիտների վրա։ Այս թանկարժեք լաբորատորիայում նկատեցինք Փարթի Մարթի խանութից գնած դիմակները, Ռասիայի դեմի ծանոթ խանութից վերցրած կիսամանիկենները, շինարարական խանութից գնած ուտիպլիցիլի շայբա, կոմպրեսատորի շլանգ ու սվարկի շլեմ։ Եվ այս ռեկվիզիտներով ուզում են մեզ համոզել, որ արհեստական մարդ են սարքել, սուպեր հերոսուհի, հայկական Հարլի Քվինն է, էլի։ Իմ գաղտնիքը լավ մարմին ունենալու։ Դիա կրակ հելնում, դա կրակ մարիչ ա, ոչ թե ֆարսունկով կրակայրիչ։ Շորերի վրա նույնպես լավ աշխատած էր, օրինակ այն սետկով վերխը կարելի է սյոմկեքից հետո տանել, մեջը սող լցնել, բալկոնից կախել։ Չէ, տեսահոլովակը ասենք նկարահանված էր որակով, երկը առանձին վերցրած նույնպես վատը չէր, եթե հաշվի չառնենք երկի բարերը, բայց կասեք ինչ կապ ուներ այս երկը այս կլիպի հետ։ Կլիպը սկսում է ու մի րոպե հետո նոր սկսվում է երկը, երկը պրծնում է, բայց կլիպը հլը շարունակվում է։ Ստեղ երկու տարբերակ կա, կամ երկի փողն էին քիչ տվել, որ կարճեր գրել, կամ կլիպի փողն էին շատ տվել, որ տենց երկար կլիպ էին նկարել։ Կարող է երկն էլ է շատ որակով, ուղղակի մենք չենք հասկանում։ Պատկերացնում եք, երաժշտական փոստարկղը չփակվի ու տարիներ հետո մեկը այս հանճարեղ երկը պատվիրի։ Բարև ձեզ, բարեկամներ, եթերում երաժշտական փոստարկղի հերթական հաղորդումն է։ Մեր հաջորդ նամակը տիկտոկաշենից է։ Մեզ գրում է Արմենչիկ, Տակի գծիկ, Մամայի Պոնչիկ 777-ը։ Նա ցանկանում է լսել Գուսան Լիլի Մորտոյի Զիլինա, Զիլինա կատարումը։ Պարում ենք ուսերով, պարում ենք սուսերով, ներեգություն, իսկ որ մենք ձեր նման ուսեր չունենք, խորհուրդ կտակ ինչերով պարենք։ Շարժում եմ կոնքերս, կամ ասենք կոնքերը շարժելը որն է, այ ցավը տանեմ, ինչն էլ շարժես, մեկը միշտ մի հատ ուրիշ մաս է շարժվում։ Խնամում եմ մրութիկս մրգերով զանազան, խնամում եմ մրութիկս մրգերով զանազան, բացել։ Ինչի ամբողջ կլիպի մեջ վաբշե Զիլինա չկար, հիշում եք, չէ՞, այն փոքր ժամանակ, որ պպզում էինք, կանգնում էինք, չէ՞, ցտեսություն։ Իսկ տեսահոլովակի ամենավերջում տեսնում ենք, որ մի հատ էլ իրանից կա, այսինքն մի հատը մեզ քիչ էր, հիմա էլ երկու հատ դարավ, երկու հատը մեզ քիչ էր, չորս հատ դարավ,
տենաս էս մեկի մռութիկին ինչ-նաց լինելու։ Մեկ է Նազելինա, Զիլինա, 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 հոպ Զիլինա, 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 անջատի ես վիդյոն, ստոպ, ախպերական անջատի, վսյո, այս 8 տարի առաջվա բանը, լավ, ինչ մեղքս թաքցնեմ, դեր տարիներ առաջ, իմ լավ ընկեր, դերասան, երաժիշտ, ռեժիսոր Վազգեն Ծատինյանի հետ նմանատիպ, ոնց ասեմ, եզություններ էինք անում 0 դրամ բյուջեյով, որը իդեպ հավաքել է ես իմ ոնց միլիոնից ավել դիտումներ։ Ինչ ասեմ, մենք էլ ենք եղել ջահել եւ խենթ, ու ինչ ապուշություններ ասես չեն կարել, բայց թող որ յուրաքանչյուր ապուշություն գոնե էտենց լինի, ձրի։ Դե ինչ, այսօր այսքանը, լավ բաներ լսեք, առայժմ։ Ապե տենաս, որ դոշերը լցնում են, կա տեղ, որ դոշերը դատարկում են։